Ռուս զինվորականների մի մասն արդեն Գեղարքունիքի մարզում է, որոշակի փուլից հետո նրանք տեղակայվեն սահմանի երկայնքով, որից հետո ճշգրտումներ կարվեն։ Այսօր հրավիրված ասուլիսի ընթացքում հայտարարեց Գեղարքունիքի մարզպետը։ Ռուս սահմանապահների տեղակայումն ըստ գնել Սանոսյանի օրերի հարց է։ Համատեղ պրոցես է գնում, որի արդյունքում ռուսական կողմի գործընկերները, զինվորականները, նրանց մի մասը նաև արդեն մարզում են եւ որոշակի փուլից հետո արդեն նրանք տեղակայվեն սահմանի երկայնքով եւ հայ եւ ադրբեջանական զինված ուժերը դուրս կբերվեն այդ հատվածներից, որից հետո մնացած բանակցային պրոցեսը կգնա եւ որոշակի հատվածներում ճշգրտումներ կարվեն։ Գնել Սանոսյանի տեղեկացմամբ բանակցությունները եռակողմ են՝ Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան ձևաչափով։ Մարզպետն անդրադարձավ նաև վերին շորժայում սահմանային հատվածում տեղի ունեցած երեքվա փոխհրաձգությանը։ Մարզպետի խոսքով սահմանային իրավիճակը կայուն է, նոր միջադեպեր չեն գրանցվել։ Փոխհրաձգության հետևանքով մեկ հայ զինծառայող էր թեթև վիրավորում ստացել։ Մայիսի 12-13-ից սկսած իրավիճակի մեծ մասը ձեզ ծանոթ է, մեծ առումով փոփոխություններ չկան, բացառությամբ պարբերաբար որոշակի միջադեպեր են գրանցվում, նման միջադեպ նաև օրերս ունեցանք, որի արդյունքում նաև մեր զինվորներից թեթև վիրավորում ունեցող զինվորական ունեցանք։ Այս պահին վիճակը շարունակում է նույնը մնալ, կայուն է, նոր միջադեպեր չկան։ Ադրբեջանական զինուժն արդեն գրեթե 2 ամիս է հատել է Հայաստանի սահմանը Սյունիքի ու Գեղարքունիքի ուղություններով ու չի հեռանում։ Այս ընթացքում հայ ու ադրբեջանցի զինծառայողների միջև պարբերաբար միջադեպեր են գրանցվում։ Վերին շորժայի սահմանային հատվածում ադրբեջանական կողմի կրակահերթից 1 հայ զինծառայող էր զոհվել, 6-ն էլ գերեվարվել էին։ Մայիսին Հայաստանի տարածք ներթափանցումից հետո Հայաստանի վարչապետներ առաջարկել զորքերը հայելային եղանակով հետ քաշել սահմանից եւ այնտեղ ռուսական կամ ԵԱՀԿ Միսկի խմբի երկրների դիտորդներ տեղակայել։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանին սահմանակից դարձած գյուղերում ադրբեջանական ներխուժումից հետո դեռ անորոշ իրավիճակ է։ Գյուղացիների արոտավայրերը անմիջապես ադրբեջանցիների վերահսկողության տակ են, անասուններին ասում են արածեցնելու չեն կարողանում տանել, զգուշանում են։ Անցած ամիս սկուտից շուրջ 80 գլուխ անասուն էր անցել ադրբեջանական կողմ, կենդանիներին վերադարձնել այդպես էլ չէր հաջողվել։ Անասուներուն տեղ չկորոցելու, հող են լկստում անասուներ, խոտարգներ մացեն դե չայ կորոչող է, ձմեր ունց պահենք էտ անասուներում, կու իրավիճակ շատ վետ է։ Ես յողացուն ինչ արին, զակատեցին ու քաշվան գրախ, անասուներ ասում է չվաճարեք, չմորթեք, Սիբիր ախտա, վարեք։ Արտավայրեր մնացել Թուրքիի հսկողության տակ, խոտարներ մնացել Թուրքիի հսկողության տակ, չեն կարում խոտ քաղե վեր ասենք անասունին պահենք։ Պետք է երեխա չուղարկեմ մանկապարտեզ դեմի աման բորշուտի անասունը, պետք է կերակրես։ Հիմի կերակրենք ինքը ախպեր, ոչ ու առնող կա, ոչ ծախող կա, ոչ էլ կարում ենք շիվարեն ստիլենք։ Սպասում ենք թե վերևից մանանակ կամ կլենք այլ մոլորակ կապրենք։ Ես յուղը բենք եկելենք ստեղ, սա քանի տարի ապրում ենք, հանգիս, հլում, ծանում, վարում ենք, քաղում, ուրա, զվարդ, հիմա ախպետ, հիսա երկու ամիս բենք սենց ոնց որ շոկի մեջ ենք, ոչ կարում ես դաշտից, մտածում եմ կնան, թող չկրակ են, հան ճանդը, բայց կարող ա մինապատաց հա, ես իտամ տրակ եմ, ինչ անեմ։ Ու ոչ մեկ, ասում են սահմանագծում է, այդ մեր կառավարությունից որևից է մեկ են ճանաչում սահման, եկել է, գծել, թուրքը իր համար տրե գծել, լարերը գծած փշալարել, մեր զինվորին էլ տարած կանգնեցրած ստե, ահա, ոչ թողում են անասուն անցնի առածը, ոչ թողում են մարդ բարձրանա։ Կութեցիները հույս ունեն ռուս սահմանապահների ժամանումից հետո իրավիճակ կփոխվի։ Ասեցին բարձրացել են շորժա, ես չեմ տեսել, չեմ տեսել, ախպեր, ինչ Օմար Խայամ ասում է ականջից, լսացին մի հավատա, աչքից տեսացին հավատա, ես չեմ տեսել, բայց լսել եմ։ Վերին շորժայան գնացել։ Կութի գյուղապետ Սիմաչիչյանն ասում է, ռուսական կողմը մոտ կես ամիս առաջ էր գյուղում եկել, ծանոթացել են տարածքին։ Գյուղի ղեկավարը լսել է, որ ռուս սահմանապահները 15 օրից են գալու։ Բայց գիտենք որը Հայաստանում, արդեն Գեղարքունիքի մարզում են։ Կգա մի 15 օր առաջ եկել, տեղերը հատկացրել, ասել են 15 օրից հետո կգանք, դես արդեն 15 օր անցել է, երևի կգան կանգնեն։
Գիտենք 15 օր առաջ էին եկել ռուսները։ Այո, եկելն տեղը ցույց ենք տվել, հարմար, որ իրանց համար հարմար լինի, ցույց տված են, նկարել են ու պետք է գան։ Այսա 15 օրը լրացել է ու եկելն Հայաստանը, դե ուրեմն կգան։ Վերին շորժայում էլ են մարդիկ մտահոգ, հատկապես երեկվա միջադեպից հետո։ Գյուղացիները տեղեկություն ունեն, որ ռուսների մի մասն արդեն գյուղում են։